Կրկին հարված է հասցվել Բուշեր ատոմակայանի տարածքին անվտանգության աշխատակիցներից մեկը զոհվել է, հայտնել է ԻՌՆԱ գործակալությունը։ Արկն ընկել է էլեկտրակայանի մոտակայքում, վնասվել է օժանդակ շենքերից մեկը։ Կայանի շահագործումը չի խաթարվել։ Հաղորդվում է նաև, որ Միացյալ Նահանգները եւ Իսրայելն առնվազն 3 հարված են հասցրել Իրանի հարավ-արևմուտքում գտնվող Մոհշեհեր հատուկ տնտեսական գոտում նավթաքիմիական ընկերություններին։ Զոհերի մասին ստույգ տեղեկություններ չեն հաղորդվում, սակայն հավանական է խաղաղ քաղաքացիների շրջանում զոհեր եւ վիրավորներ կան։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը Բուշեր ատոմակայանի տարածքում հերթական հարվածից հետո ճառագայթման մակարդակի բարձրացում չի արձանագրել։ Գործակալությունից հայտարարել են, որ ԱԵԿ-ի եւ հարակից տարածքների վրա հարձակումներն անթույլատրելի են։ Թեհրանի արևմտյան եւ հարավային շրջաններում այս գիշեր հզոր պայթյուններ են որոտացել։ Լրատվամիջոցները հայտնել են էլեկտրաէներգիայի ընդհատումների մասին։ Հաղորդվում է նաև Թեհրանի հյուսիսում գտնվող հրթիռային բազաների ուղղությամբ մոտ 20 հարձակման մասին։ Ըստ աղբյուրների Խորամաբադում Իրանի զինված ուժերին պատկանող Իմամ Հուսեյն ռազմաբազան ոչնչացվել է։ Պայթյուններ են որոտացել նաև Իրանի Աբադան նավահանգստային քաղաքում Իրաքի հետ սահմանին։ Իրանն էլ հրթիռային հարվածներ է հասցրել Իսրայելին։ Թիրախում են եղել Թել Ավիվը, Բեեր-Շևայի ռազմական գործարանը, Նեգևում պահպանվող եւ այլ վայրեր։ Լրատվամիջոցները նշել են, որ հարված է հասցվել նաև Բահրեյնի բնակելի հատվածներից մեկին։ Իրաքի հարավ-արևելքում գտնվող նավթային ընկերություններից մեկի օբյեկտում էլ հրդեհ է բռնկվել անօդաչու թռչող սարքի ընկնելուց հետո։ Զոհերի եւ վնասի չափերի մասին տվյալներ չկան։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հեռախոսազրույցի ընթացքում երախտագիտություն է հայտնել Իլհամ Ալիևին եւ Ադրբեջանի կառավարությանը աջակցության համար։ Բարեկամ եւ եղբայրական ժողովուրդներին ճանաչում ես դժվար ժամանակներում եւ որքան խորն են նրանց քաղաքակրթական արմատները, այնքան ամուր է այդ կապը, նշել է Իրանի նախագահը X հարթակում։ Ադրբեջանի նախագահը պատասխանել է. Իրանի նախագահի երախտագիտությունը բարձր է գնահատվում ադրբեջանցի ժողովրդի կողմից։ Մեր բարեկամ եւ եղբայրական ժողովուրդները դարեր շարունակ սատարել են միմյանց եւ շարունակելու են սատարել միմյանց, ինչպես լավ, այնպես էլ դժվար ժամանակներում, գրել է Ալիևը։ Բաքվում Իրանի դեսպան Մոջթաբա Դեմիրճիլուն էլ հիշեցրել է, որ Ադրբեջանն առաջին երկիրն էր, որ մարդասիրական օգնություն է ուղարկել Իրան։ Այս մարդասիրական օգնությունը ցույց է տալիս Ադրբեջանի կառավարության եւ ժողովրդի համերաշխությունն Իրանի հետ։ Նման աջակցությունը մեզ համար շատ կարեւոր է այն ժամանակ, երբ Իրանը ռազմական հարձակման է ենթարկվում, նշել է դիվանագետը։ Միաժամանակ շարունակվում է նաև ռուս-ուկրաինական հակամարտությունը։ Ռուսական կողմի տվյալով Տագանրոգում ուկրաինական անօդաչու թռչող սարքերի հարձակման հետևանքով 1 մարդ է զոհվել, 4-ը տուժել։ Տոլյատիում հարձակման է ենթարկվել 2 գործարան։ Ռոստովի մարզի ղեկավար Յուրի Սլյուսարը հայտնել է, որ անօդաչուի բեկորների ընկնելու պատճառով հրդեհ է բռնկվել ափից մի քանի կիլոմետր հեռու գտնվող Բեռնանավում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնել է, որ անցած գիշերվա ընթացքում ՀՕՊ հերթապահ միջոցներով Բելգորոդի, Բրյանսկի, Վորոնեժի, Կուրսկի, Օրիոլի, Ռոստովի, Սամարայի, Սարատովի, Տուլայի մարզերի, Ղրիմի տարածքների եւ Սևտովի ջրային ավազանի տարածքի վրա որսացվել եւ ոչնչացվել է 85 ուկրաինական ԱԹՍ։ Ուկրաինան հայտնել է Սումիի շրջանին հարվածների մասին, նշվում է, որ դրոններից մեկը հարվածել է բնակելի շենքի 16-րդ հարկին։ Թիրախավորվել են նաեւ մասնավոր բնակելի տներ։ Նախնական տվյալով վնասվածք է ստացել 7 մարդ, այդ թվում 1 երեխա, ասված է Ուկրաինայի արտակարգ իրավիճակների պետական ծառայության հաղորդագրության մեջ։ Նախագահ Վոլոդիմիր Զելենսկին էլ ավելի վաղ հայտարարել էր, որ իրավիճակն Ուկրաինայի համար ռազմաճակատի գծում այժմ լավագույնն է վերջին 10 ամսվա ընթացքում։ Նա հավելել է, որ իրավիճակը շարունակում է բարդ մնալ։ ՆԱՍԱ-ի Արտեմիս 2 լուսնային առաքելությունը պաշտոնապես սկսել է ճանապարհորդությունը դեպի լուսին 1 օր անցկացնելով երկրի ուղեծրում։ Ուղեծրային մեխանիկայի օրենքները մեր անձնակազմին կտանեն լուսին, թույլ կտան մեզ շրջանցել նրա հակառակ կողմը եւ վերադառնալ երկիր, նշված է կազմակերպության մամուլի հաղորդագրության մեջ։ Արտեմիս 2-ը լուսին բազմիցս վերադառնալու երկարաժամկետ ծրագրի մի մասն է մշտական բազա ստեղծելու համար, որը կծառայի որպես հետագա հետազոտությունների հարթակ։ Տիեզերագնացները կրում են համազգեստներ, որոնք նաեւ ծառայում են որպես գոյատևման համակարգ։ Խցիկի ճնշման իջեցման կամ արտահոսքի դեպքում դրանք 6 օր կարող են պահպանել թթվածինը, ջերմաստիճանը եւ ճնշումը։ Եթե ամեն ինչ հարթ ընթանա, տիեզերագնացները ռեկորդ կսահմանեն թռչելով երկրից առավելագույն հեռավորությամբ։ Դավիթ Մուրադյան, լուրեր։